Edit Print հրատարակչությունը Սյուն գրախանութների ցանցի հետ համատեղ հոկտեմբերի 19-ին կապանցի ինթերցասերների դատին հանձնեց 5 գիրք։ Գալուս Գյուլբեկյանի կյանքը ներկայացնող պարոն 5%-ը, Քրք Քրքորյանի մասին պատմող խաղացողը, Ալեքսիս Օհանյանի առաստույլ տվությունը, ինչպես նաև Թումանյանի 150-ամյակին նվիրված հոբելյանական ընտրանին և կանայք Թումանյանի կյանքում։ Edit Print հրատարակչության կոմերցիոն տնօրեն Արեք Կարապետյանի խոսքով գրքերը պատահական չեն ընտրվել։ Այսօր արդեն IT ոլորտը բավականին աշխարհում զարգացած է, և ես ինքս IT ոլորտի շատ մասնագետների հետ շփվում եմ, ընկերներ ունեմ, և պատկերացրեք, որ ինքը ոչ մի պետություն չի ճանաչում այդ ոլորտը, այսինքն ցանկացած մարդ ցանկացած վայրից կարող է աշխատանք տանել, և հենց Ալեքսիս Օհանյանի գիրքը հենց IT ոլորտին շատ օգուտներ կտա, կարծում եմ, և նաև ինչի՞ չէ, ինտելեկտուալ կապիտալի զարգացման համար իմ կծառայի։ Սեդա Ավակյանը լսել էր առասթուլ տվության գրքի մասին, սակայն որոշեց այլ գիրք ընտրել։ Ես որ գնում եմ երեխեքի համար միշտ որ հեքիաթների գրքեր անպայման նայում եմ, անպայման Թումանյանը պետք է լինի, ինձ համար առաջ նայում եմ։ Սյունիքի մարզային գրադարանի աշխատակցուհի Զարուհի Մանգասարյանի խոսքով ցավոք սրտի այսօր ընթերցողները ավելի շատ նախապատվությունը տալիս են արտասահմանյան գրողներին։ Որոշակի գրքեր կա, որ մենք եկել ենք, որ լրացնենք, թեկուզ ունենք կրկնօրինակը ձեռք բերել գրադարանի համար, ընթերցողների պահանջարկների համար։ Գրող Դավիթ Սամվելյանի ստեղծագործությունները թեև շնորհանդեսում ընդգրկված չէին, բայց ծանոթ էին կապանցիներին, հատկապես Ռոդենի ձմեռը և արտագաղթած կարոտ գրվածքներից։ Ասում է, ուրախ է, որ գիրքը կապանում ոչ միայն գնում, այլև կարդում են։ Ավելի շատ կարդում են այն, ոչ թե ինչ որ պարտադրում են, այլ այն ինչ որ ուզում են։ Գրում եմ ինձ քաղաքի մասին, որում ապրում եմ, ինձ երկրի մասին, իմ հերոսները ապրում են այն երկրում, որում մենք ապրում ենք, բայց ես փորձում եմ իմ տեսանկյունից վերլուծել, հերոսները ինձ հուզող հարցերն են բարձրացնում։ Բայց նորից ներանձնական հարաբերություններ, միջանձնային հարաբերություններ, վերաբերմունք այն օրերին, ինչ որ ապրել ենք, ինչ որ սպասվում է։ Միջոցառմանը հաջորդեց գրքի գիշերը, ընթերցասերները հնարավորություն ունեցան մինչև ուշ երեկո գրախանութից 20% զեղչով ձեռք բերել իրենց նախընտրած գրքերը։